Պատիվ ունեմ դաշինք, քվեաթերթիկ համար 6. Պատիվ ունեմ. Կոմունակիստերի մտերի մերը, ինչպես նաև մեր բոլոր հավաքը, անհամբեր սպասում են ձեր հաջողությանը։ Բայ իհարկե, բայ իհարկե, դուք ցույց եք տվել, թե դուք ոնց եք սատարում ես ազգին, ես քաղաքին, ձեր արած գործերը, խնդրում եմ ինչի վերջ տարեք էլ ամեն ինչ։ Շնորհակալ եմ։ Մեր 4 մանկապարտեզները, երաժշտական դպրոցը, մարզադպրոցը, շախմատի դպրոցը, համայնքում ամբողջ զբոսայգիները, այդ ամեն ինչը Տարուն Մարգարյանի ժամանակ է եղել։ Այս ընտրություններին մասնակցելը նշանակում է այդ ամեն լավ ավանդույթները ետ բերել։ Շատ-շատ կուզեմ, որ Տարուն Մարգարյանը լինի մեր ղեկավարը, մենք էլ հպարտանանք, ուրախանանք։ Պատիվ ունեմ, առաջ գնա, խաղաղություն բերի մեր երկրին։ Ղեկավարը նախ տան տղամարդ են, ձիգ տղամարդ են, կարենան իրան լսեն, հարգեն։ Եթե մի տղամարդ թուլ եղավ, իրան չեն հարգի, չեն սիրի։ Նույն Հայաստանը, նույն մեծ ընտանիքն է։ Եվ ես շատ ուրախ եմ, որ այս փորձ ունեցող, աշխատանքի մացող և վերջապես կարողություններով օժտված մարդիկ կգան նորից պետության գլուխ կկանգնեն, պետություն կունենան, անվտանգ կդառնա Հայաստան աշխարհը։ Այս 3 տարվա ընթացքում մեր արժանապատվությունը հավասարվել է հողին, գետին։ Մենք ուզում ենք բարձրացնենք մեր արժանապատվությունը, ապրենք խաղաղ Հայաստանում, որպեսզի մեր երեխաները ունենան իրենց ապագան, արժանապատիվ ապագան։ Եվ հուսով ենք, որ ամսի 21-ից հետո իրականանա մեր երազանքը։ Պատիվ ունեմ դաշինք, քվեաթերթիկ համար 6.